Նայում սպորտսոն լիդերներին ու կուսակցություններին ես մի քիչ տարանջատ է, որ կարողանանք նաև ապագայում տեսնել ով ինչի համար է ուր է գնում, ինչի համար է գնում, որտեղ դա շատ կարևոր է այսօր, այս ընտրակարգը դա շատ կարևոր է, թե ով ինչի համար է գնում, մեկը կարող է գնում ընդհանրապես պատգամավորել մանդատ, մեկ-երկու մանդատ ստանալու համար, մեկը իշխանապողության համար, մեկը իրոք դժգոհ մասսային է ուզում իդեպ տանի և կարծում եմ քաղաքական դաշտի ճիշտ է շատ կայացման համար շատ կարևոր է, որ դաշինքը ինչի համար է գնում։ Ես տեսնում եմ, բաներ ու փորձում են, ինչ-որ գաղափարական հենք ստեղծեն, որ դրա չգիտեմ իմիտացիան ստեղծել, որ այս բան դեղ կա Եվրոպամետություն, կա միջամետություն, բայց բոլոր դեպքերում անձերը նշանակություն ունեն, այսօր նոր այդ ռեսուրսները նյութական նշանակություն են, անձի իմիջը որտեսում է նշանակություն ունի, ու այսօր այդ ձևավորման պրոցեսը հիմնականում ձևավորում, այսպես ասած, իշխանության գալու, որոշ ուժերի իշխանության գալու համար, որոշ ուժեր այդ ճանապարհին մանդատ ստանալու համար, չեն նայում անցյալում ոնց է եղել, այսօր ոնց է եղել, ինչ գաղափարական արևմուտքներ են եղել, այսինքն կան փոքր կուսակցություններ, որոնց համար իրենց համար տարբերություն չկա, որ է շատ բացական որտեղ միջուկ տեղերնի, մի հատ մանդատ, երկու հատ մանդատ ստանալու է իմ կարծիքով դա նշանակություն չի ունենալ ընտրական ոտ տանելու համար։ Այդպես լինի ամենախոցելին իշխանությունն է, երբեք ինքն էլ չի ունեցել։ Հիմա իշխանության մասին գնաց կամ կա։ Ուրեմն իշխանության մասին այդում է իշխանությունները։ Այսօր դա չի էլի մամլուն կրկնող իշխանությունները մենակ ռեսուրսներն են օգտագործում, մենակ ուզում են իշխանության գալ։ Իշխանությունները էլի տարբեր հնարավորություններ ունեն։ Այդ տեսեք մի բանի մասին ուզում խոսեմ, որ անպայման գիտեմ հասնելու եք, որ այս ընտրակարգը իշխանությունների հանրապետականին ավելի շատ ձայն տանելու համար է։ Հատկապես ռեյտինգային մասի մասին։ Եմ կասել էի ներկություն, որ այդ ռեյտինգային ցուցակը նաև ինքնամարգելման պրոցես կարող է այսօր կուսակցությունները դրա վրա են։ Դա կան տարբեր մարդիկ, որոնք ունեն ռեսուրսներ, նյութական, մյուս մարդիկ ունեն գաղափարներ տեսած սկզբունքներ։ Ուրեմն պայքար չի էսի, բայց հանրապետական այդ մարդկանց պես մրցակցությունն է գնալու։ Տարածքներում։ Առաջադրվելու ժամանակ։ Անպայման ուզենք թե չուզենք, մենք ինչքան էլ փորձենք կարգավորենք, որտեղ անձնական ռեյտինգի խնդիր է, եւ դա մրցակցությունն է գնալու։ Եվ այդ մրցակցությունը օգնելու է նաեւ ընդդիմությանը, որ այդ ընտրությունները դրսում է տեղամասերում չէ, ինչ որ չափով մաքուր է համեմատաբար, այսինքն դրանց մասնակցելու է նաև հանրապետական կուսակցության այն մարդիկ, եւ կան օրինակներ կարող ասել, որոնք իրոք չունեն այդ ռեսուրսները, նյութական, բայց ունեն ավելի շատ, չգիտեմ, կենսագրություն, ինչ-որ սկզբունքներ եւ փորձելու են այդ բանը կիրառել այդ սա այն դրական մասն է այս ընտրակարգի, որի մասին շատ քիչ է խոսում։ Բայց ամեն դեպքում հանրապետականը ավելի շատ ռեսուրս ունի, թե անձի հեղինակություն։ Ուրեմն հանրապետական կուսակցությունը իրոք ունի ռեսուրսներ։ Իրոք ունի ռեսուրսներ եւ դա վարչական նյութական ռեսուրսներ, նաեւ մարդկային ռեսուրսներ։ Դա ինչ որ դրական է, ինչ որ նաեւ բացական այն առումով, որ այո, ես մեջ եմ մրցակցությունն ալնում։ Եվ դա խնդիրը գաղափարը չի, նաեւ գաղափարը դժգոհություններ ունեն, նաեւ գաղափարներ, բայց այսօր կուսակցությունը փոխվում է ամեն մի բանակ ինչքան հնարավոր է տեղը դնել, այսինքն մարդիկ, որոնք ավելի շատ ունակ են գործադիր աշխատանքում, գործարար են, որ ինչ-որ չափով օգտագործում խորհրդարանում, այս խնդիրը, ես չեմ ասում կալուծիա, բայց փորձում ենք լուծել։ Եվ դա շատ խիստ է դրված հանրապետական կուսակցությունը, որտեղ դրանից կախված է նաև կամ խոսում եք հանրության ռեսուրսության, նաև այդ պայքարի մեջ ավելի, չգիտեմ, չի ոչ մեկի դուր չի գալի, որ այդ առանց վստահության օգտագործել մենակ ռեսուրսներ են, այս խնդիրը հանրապետական կուսակցությունը որտեղ այս
Իսկ երկու բևեռի հավանականությունը տեսնում եք, որ երկու բևեռ կձևավորվի արդյունքում եւ նաեւ երկու փուլի հետ կապված, երկու փուլ կլինի ընտրությունները, կանխատեսումներին ա վերաբերում հարցը։ Ես կարծում եմ, որ երկու բևեռ չի ձևավորվի, որտեղ մատիտի դաշտը չկա այդ ռեսուրսը երկու բևեռ ձևավորվի, կարող է ինչ-որ պահ միավորվել, հասկանում եք, նույնիսկ, չեմ հավատում, բայց այլայնում դեպքում եթե նույնիսկ փորձել բևեռը տեսավորը դա շատ շուտ կլինի։ Անեն դες այդ ռեսուրսը, այդ Շատ շուտ երբ նկատում եք ընտրություններից Գոնե ընտրություններից հետո։ Եթե իշխանությանից այդտեղ հավաքեցին 30% 40% դաշտ, չէ, դա շատ դուք որտեղ արդեն ընտրություններից հետո, արդեն պատգամավորական գործների ընթացքում է, որ արդեն առաջան այլ հարց է, գիտեք ինչի մասն է ասում։ Այդ ռեսուրսը կպրուզի, ինչի որտեղ հենքն արդում։ Այդ հարցը լինի ոչ միայն իշխանության գալը մանդատ ստանալը, ինչ որ, այլ այսօր կա մի ուսացություն ընդդիմադիր, որը ունի ասենք, տեսրտան չասեմ ծրագիր, որ գիտեք ինչ կա, որ ոչ թե մենակ իշխանությունների քննադատում ես չի արել, այսօր բոլորը ճիշտ բաներ են ասում, այս գիշերամորջորը նայել են մեր ուսացությունների համար, բոլորը ճիշտ բաներ են ասում, բոլորի ցանկությունները շատ լավն են, բայց շատ կարևոր է, ով է ասում, իր անցած ուղի, շատ կարևոր է, դու ինչի համար է ասում, ասում եք գոնե գործի, խոսքի, ուսերից է որ չի կարող վստահ ճանաչում, փոխել մարդկանց ենք ճանաչում, ուսանողներին ենք ճանաչում, կամ ասում ենք հին ու նոր մարդիկ, ջահել ու ահել, Սեյրան Օհանյանի Օսկանյանի, թե բոլորի նույնիսկ իշխանությունների։ Լավ, խնդրեմ։